Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Պապին շատ սխալ ա վարվում Ավոյի հետ ու հենց սկզբից էլ սխալ վարվեց», գրել են հեռուստադիտողները։ Նարեն ու Դավիթը շատ համակրելի զույգ են։ Ավոն բացասական կերպար է, բայց լավն ա, շատ եմ սիրում Կոլյային, շատ լավ ա խաղում, կինոյին համ ու հոտ ա տալիս։ Հունանն Ավոյին ողջ-ողջ այրում ա, սրանք ամուսնանում են, ամուսնության առաջարկ են անում, շատ լավ ա։ Ինձ թվում ա՝ պապիկը շատ սխալ ա վարվում Ավոյի հետ, Ավոն մեղք է, արժանի է ներման։ Ավոն հոր կողմից անտեսված լինելուց է, որ էսպիսին է դարձել։ Գրիշո ջան, ինչքան լավ տղա ես, ապրես, որ մանանին լավ ես վերաբերվում անկախ ամեն ինչից։ Ավոն շատ ճիշտ խոսքեր ասաց հորը, պապի ջան, չես լսում ու միայն մեղադրում ես, ճիշտ չի։ Բոլոր դերասաններն են շատ լավ խաղում, թե դրական, թե բացասական։ Հանկարծ եթե Ավոյին մի բան լինի, արդյոք պապին իրեն կների։ Բայց Ավոն ո՞ւր էր այսքան տարի, խեղճ պապը մենակ երեխաներին պահեց, 20 տարի չերևաց։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքները։